Ողջույն բոլորին, սկսում ենք նոր վլոգը, օրը հրաշալի է, տրամադրությունս հրաշալի, գնում եմ Արտաշեսից դպրոցից վերցնելու։ Այսօր էլի աշնանային լուքի մեջ եմ, ոճի մեջ եմ, հիմա ցիստամ կոշիկները ինչ են մաքել, ինձ շատ դուր է գալիս այսօր ավրոզիս։ Այս բոթասիկներն եմ հագել, գազարագույնի ու կանաչի երանգներ կա մեջը, շնուրոգները կանաչ են, այդ լեզվակի մասը գազարագույն ու փորձել եմ համադրել պայուսակիս գույներով։ Փոքրիկ ամզորը արված է, ուստիև կարող ենք արդեն առաջարկել։ Այս այն եղանակն է, այն սեզոնն է, որ մեկը կարճաթևա, մեկը երկարաթևա, հիմնականում երկարաթև են, որովհետև մետրոյից դուրս գալիս է շատ սառը լինում, տհաճ, երիտասարդականում հատկապես, և արդեն մտածում եմ, որ Արտաշեսից էլ կարելի է ինչ-որ միած ժակետիկ պիտի առնեմ, որովհետև ինքը մեծացել է, իր անցած տարվա շորերը արդեն ինձ թվում է մանավանդ դուրս գնալու շորերի մեջ, հարմար բան կարծում եմ չկա։ Դրա համար ես միած առաջիկայում պիտի զբաղվեմ, միած սվիտեր եմ ուզում, միած ինչ-որ ժակետիկ էլի, որ երեխան չմրսի հանկարծ։ Այսօր հասկացա, որ շատ վաղուց չեմ փոխել պորտմանչիկս, ու պորտմանչիկով ունենց հիկ արոտ է, որոշեցի այսօր անպայման էց սխալ է ուղել, կնեմ ժետոն չի կաղնեմ, մի անգամ երկու հատ կաղնեմ, որ հետ գալուց էլ առնելու հաշիվ չլինի։ Ես իչա, երեխեք ջան, ինչպես միշտ մետրան էր ժամի մարդը շատ է լինում, կամ էլ ես կայարանից է, էլի ոչ թե ժամից, որտև Սասունցի Դավիթ կայարանում, սորաբար հանգիստ է լինում։ Մենք ինչ արդեն շոգել է եղանակը, հաճկիս շոգելու եմ Յոհաննեն վերխս, բայց ինչև է, մետրոյում տ շատ կոմֆորտներ։ Ովշում, սիրելիներս, անց 33 հատ, 15 պակաս պիտի հասնե, տաքստո մի բան էլ շուտ եմ հասնում, առանց նեղվելու, առանց շտապելու, կտատ ես ու ստրելկաններ եմ կսել, ասեք, որ սիրունա հասել եմ, երեխեք, որ ճիշտ ասեմ, խայտարակ վախեցա, ոչ միայն ես, այլև ընդեղ արկա բոլոր մամաները, միան պուճուրի երեխա է, Դավիթից մի քիչ մեծ երեխա է, դպրոցի աշան է, վեր իչնում է, ու շատ վերևից չէ, սենց եմի հինգ աստիճան գլորվեց, բարեբախտ, ոնց վախեցա դարը լացսեկավ, բարեբախտ ամար ոչ մի տեղը ոնցոր թե ուժեղ վնացված չստացավ, ես պրոստը ուզում եմ խնդրեմ, որ բոլորս ինձ էլ ավերաբերում, թե մաքսիմում շատի լինենք, չլից կաթափվենք, որովհետև երեխեքը, որ հազիվ հստակ չեն քայլում, դաժե Արտաշեսը, որ հստակ է քայլում, իտո մինչև աշճանները իջնում, պապիկինը հասնում, ես անթաց ենց զգուշի չի, բայլ ուտև սունկան ծանր ավախենում են բերևես լինի։ Ովշը մենք մամաներս պտի շատ ուշադիր լինենք, չլից կաթափվենք, եվ որ երեխեքը մեր կողքին են, որ չգիտեմ, մաքսիմում փորձենք իրանց ապահովությունը էլի, անվտանգությունը ապահովել։ Ոյ, չեմ կարող բացատրեմ, երևի մայրական բնածն է, որ դու էլ երեխա ունես, ասենք ինձ անծանոթ երեխա չէ, բայց եմ ոնց վախեցա, ու ես մերակ ես չեմ մյուս մամաների մոտ, եմ ոնց բոլորը սենց, ասենց բան ու այդ սիրտս լծվեց սենց, եմ որ սենց ապրումներ ունեցա, ինձ թվում այդ երոք մայրական բնածն է, որ դու էլ ես մամա ու չես կարում էլ անտարբեր անցնես տենց բաներից հանդեպ։ Մաման նենց ուզի չա գրկել իր աջուտի կինետ, որ ընգավ, եմ որ սենց զգում ես, որ մեղքի զգացումա ունի սենց, սիրտը մղկ կտում, այխեք ինչ ուժեղ բանամայրական վնազտ է, ինչ ուժեղ բանամորսերը, եմ որ սենց սեղմել ասենց, պատատվել ա, փորձումա մեղքը կավել, ինձ, ես տենց բանեց ուզվում եմ։ Ահա և իչնում են ճտերը, սպասենք իմ ճուտիկին, այս իրենց դասարանը չի, ոնցոր։ Նու Արտաշես ենց դասարան է, էլի, ուրատղուկս միատ գտնեմ, ուսուչույները լավ ուղեկցում են, չեն թողնում։
nahot tu cadrezi care e cascana, cartoșul este tot hure, bolul hete, inkșata si unda se ce domnul tatiki, da sara nu, menderele hechi, eta mi kiche po, creata ta china, grum, mince pasen cu apica gat veri, ha, eta nu le din alinum, e porena, asen ca și fata închia, uiesc ce-mi cam gândeam, baiți. Hanibor, esur, e sal. Care e gena, e gena, ți beleți, încă mi kiche tehrez, uite gena, unde havesa. Ha, e pes. Da, mă Pai, mama, am adus unele, da, barcat sret. E vișne luce, tu, ca vreau să știi cum ești atât, da, nu? Meng holineting, noș, asta e tuțiun. Ha, asta e? Ușa druțiun, cum ești ta nume? Ha, George, ca e rană, uzumem câne. Cam ușa druțiun, aș fi ales pac rumen. Ha, George, ca e rană, merg în jasenia. Nu mă gândesc, mi-a pun și carneg. Ugenac tana, mi-a sin cu tenk bolero. Papa inu a David cine le dice moranac ce? Candy taran, ponci e paparat. Iev de numeng. Șonerit, hahnelo. Imața se cu ad dobermane, mi-a dni hara cu cadrele. Asta vole dobermane, le-a cazat în camuzena în hața, pentru că nu a lui spate silat. Ia e tava nie pane maiu. E să li dus e gataniț. Va trasum în gânal rasia mol. Întere hanu să li sme cum ne care hanu munem. Ia că n-a habes blana vorbat ceș. Vați, horoșeții ai soș, da, ida ca națnel. Că gânam metroiu, vreau ele chimie în Berlinem. Nu, mi sunt europeune. Am ghis că lor am gânat. Metroul este dus se ca, voroșeți mătne mi-a drasia mol, vai kiki nai, varta și zis pe ina așa piki hamaș, e tot așa mă călărea că gândeam. Parțirea numem, de bi, vai kiki, ești nechevum ierpec la van ce-mi gătnu. Erehec geam, video ne carvața, când nu ne răsmotă se. Erehec pat, kerațrec, encan hocnațe, vor echele mod ierkujam, voci ne carele, voci el ivigiache și advad vigiacumei. Ինչ եմ գնել, դավի համար վերցել եմ այդ այսպիսի, կարծում եմ տնային շալվարիկ, մի գուցե սկզբում դրսում էլ հագցնեմ, հետո տանը, չգիտեմ, նման տաբատիկը արժեր 6290 դրամ բաք սպանյով, եւ Արտաշեսի համար մի լոպե բալ, Արտաշեսի համար վերցել եմ վրաձև կտրվածքով այսպիսի մոխրագույն մի կեղտոտի, մոխրագույն սվիտերոջիկ, որ դպրոցական վերնաշապիկների վրայից, այսպես հագնի սիրուն Երևա, կարծում եմ շատ սիրունի կա, նու, սկրոմնեի սավկուսը, 5990 դրամարժեր, փափուկ սենց մատերիալա, ինձ թվում է շատ հավեսիկ կլինի, ու հագած իրան շատ-շատ կսազի, հուսամ մեծ չեմ վերցրել, եւ գնումներ, որ արել եմ ներքնաշորերի խանութից եւ կոսմետիկայի խանութից, ընդեղ որտեղ գնացել էի նկարահանումների, հենց այդ խանութներից այս ապրանքները, հիմա ցույց կտամ։ Ջանը, մի վարքյան, եկեք էստեղից ցուցենք, սա երևի ցույց չեն տա։ Հա, հեսա, մի վարքյան։ Այսպիսի տանալնի կրեմ եմ վերցել, սա բելարուսական ապրանքանիշ է, որը գնային առումով հարմար է, բայց որակի առումով շատ լավն է, էլի, գնից լավ բարձր է որակը։ Իմ տուշը վերջանում էր, վերցրել եմ այսպիսի տուշ, որը շատ լավն է, ըստ իրենց խորհրդի, վերցրել եմ մի հատ շրթունքի մատի տիմը վերջանում էր, հուսամ որ երանգը ճիշտ եմ ընտրել, վերցրել եմ գլոս շրթունքների, վաղուց ուզում էի այսպիսի մի բան, վերցրել եմ նյուդիկ շրտներ, մատվի, ջանա, ջանա, գրկում եմ, վերցրել եմ կանսիլեր, ավելի պլոտնի, որ ծածկի են ինչը չեմ ուզում երևա, իսկ էստեղ ներքնազգեստ տա, որը կարծում եմ ցույց չեմ տամ, ես էլ էր այդ նույն Ռասիա մոլում գտնվում խանութը, երկուսն էլ Ռասիա մոլի երկրորդ հարկում են, ջանա, մի խոսքով, սենց հավես գնումներ, անպայման կփորձարկեմ հետո, ձեզ էլ կասեմ տպավորություններից մասին, էկա!